Բարելույս։ Ինչպես միշտ, շաբաթվա տեսությունը։ 19-ից 25-ը դեկտեմբերի։ 26-րդ լուսնի օրն է, լուսինը նվազում է։ Այս օրը շատ կարևոր է, որովհետև պետք է հետևել բարերին։ Ձեր ասած բարերը կարող են կոնֆլիկտներ առաջացնել, այդ պատճառով այդ օրը ողջ օրը մտածեք ինչ եք խոսում եւ ավել լավ է չասել, քան ասել ու ընկնել պատմությունների մեջ։ Օրվա քարն է Խրիզոպրաս եւ Ժադեիթ։ Օրը 2 շաբթի, շատ էներգիա ունենք բոլորս, որը որ պետք է այսօր օգտագործել ոչ թե կոնֆլիկտների վրա, այլ պոզիտիվ, լավատես։ Լուսինը գտնվում է կարիճի կենդանակերպում, վատ դիրքում չէ, այդ պատճառով օգնում է իրագործել մեր ցանկությունները, բայց պոզիտիվ ցանկությունները, այսինքն լավատեսությունը այսօրվա ընթացքում շատ-շատ կարևոր է բոլորիս համար։ Ինչու, որովհետև երբ լուսինը կարիճում է, իսկ կարիճը շատ խանդոտ է, խանդի տեսարաններ, որպեսզի չլինեն ոչ միայն զույգերի մոտ, ընկերների, ընկերուհիների եւ այլ մարդկանց մոտ ինչ-որ խանդի զգացմունքներ կարող են առաջանալ, պետք է պոզիտիվ մտածել, որովհետև այստեղ կասկածներ կարող են լինել, խանդ, նման էմոցիոնալ վիճակներ թույլ տալ պետք չէ։ Մի քիչ զսպեք էմոցիաները եւ ամեն ինչ այդ օրը կարող է լավ դասավորվել, որովհետեւ մենք ունենք արև Յուպիտեր լարված ասպեկտ, արևը ուրեմն գտնվում է աղեղնավորի նշանում, իսկ Յուպիտերը ձկների նշանի վերջում։ Եվ այստեղ այս լարվածությունը մեզ տալիս է նման լարված իրավիճակ, այնպես որ մի քիչ զգուշ եղեք, քանի որ արև Յուպիտեր մեզ տալիս է ինքնահավանություն, մեր հնարավորությունները գերագնահատելու ունակություն, եւ այստեղ պետք է ավելի մտածված գործել։ Դրանից բացի, քանի որ մենք գերագնահատում ենք այդ օրը մեր հնարավորությունները, ապա օրն էլ պլանավորում ենք այնպես, որ կարող ենք օրվա վերջում շատ բաներ չհասցնել, այսինքն մտածված գործեք, որպեսզի հնարավորությունների սահմանում մնաք։ Եթե ինչ-որ բան ձեր հնարավորությունների կոմպետենցիայում չէ, մի պլանավորեք, մի փորձեք, չի ստացվի, կոնֆլիկտների կբերի։ 3 շաբթի, 20 դեկտեմբերի, 27-րդ լուսնի օրն է, լուսինը դեռ կարիճի կենդանակերպում է եւ իհարկե նվազում է։ Այս օրը, 20-ը, շատ կարևոր օր է, որովհետև Յուպիտերը, որը նահանջ շարժումով մտել էր ձկների կենդանակերպ, այս օրը վերջապես նորից մտնում է խոյի կենդանակերպ։ Նա վերջնականապես Նեպտունից հեռացավ, որը որ անընդհատ մշուշ էր բերում մեր կյանք, և իրականությունը այնպիսին է, ինչպիսին է նա կա, մենք ուղղակի չենք տեսնում, նաև մարդկանց չենք տեսնում, նրանց իրական դեմքը չենք տեսնում։ Այս 20-ից, երբ Յուպիտերը մտավ խոյի կենդանակերպ, վերջապես մենք կարող ենք իրականությունը տեսնել առանց խավարի ակնոցներով, ակնոցների, այսինքն այսօրվանից մենք կարող ենք բացահայտել այն սուտը, այն մշուշը, որ փչում էին մեր մեզ վրա, և կարծես ամեն ինչը
խավարի մեջ լինել, հիմա մեր միտքը կարող է շատ հստակ ստապ աշխատել և մենք տեսնենք իրականությունը այնպիսին, ինչպիսին ինքը կա, ովքեր կարծես իրենց իրական դեմքը չէին ցույց տալի, ժպտում էին մեզ, բայց մեջքի ետևում մութ գործեր էին անում, նրանց դեմքը կպատրվի, նրանք իրական դեմքը կտեսնենք. Անկեղծությունը հիմա արդեն կարող ենք տեսնել մարդկանց, ով անկեղծ է, ով ոչ։ Եվ այստեղ տեսնելով իրականությունը, մենք վերջապես ուզում ենք մեր կյանքում ինչ-որ բան փոխել, որովհետև դա շատ բաներ բացահայտում և մենք տրամադրություններս այդպես ասած չպետք է գցենք դրանից, այլ ուղակի տեսնելով իրականությունը պետք է մեր պլաները մի փոքր փոփոխել։ Սուտը այստեղ ակնհայտ մենք կտեսնենք արդեն։ Չորեքշաբթի օր, 21 դեկտեմբերի, 28-րդ լուսնի օր և օրվակարերն են կվարց, սելենիտ, օպալ, ամիտիստ, ակվամարին, այսինքն շատ քարեր կան այսօր, կարող եք ընտրել, որն եք ուզում այդ օրը կրել։ Լուսինը արդեն աղեղնավորի կենդանակերպ է մտնում և մեր տրամադրությունները բնականաբար փոփոխվում է դեպի լավը, քանի որ աղեղնավորները լավատես են և նրա ղեկավարը Յուպիտերը ամեն բան ավելի է շատացնում։ Մեր տրամադրություններն էլ համապատասխան է, արդեն բավական լավն է, որովհետև այդ օրը լուսինը անում է բավական լավ ասպեկտներ։ Նորալուսնից առաջ մենք պետք է ազատվենք այն ամենից, ինչ մեզ խանգարում է, նույնիսկ տանը ավել լավ է ամեն բան հավաքել, ավել նորդ բաները, ուղակի ազատվել նրանցից, դեն նետել կամ տալ նրանց, ում դա պետք է ավելի, այսինքն չպետքականից ազատվելու օր է, շատ լավ։ Տրամադրությունները, քանի որ մեր լավն են, և լուսինը մեզ տրամադրում է, որպեսզի մենք մեր մտերիմներին ինչ-որ լավ բաներ անենք, անակնկալներ անենք, դրանից բացի ցանկություն է առաջանում մտերիմներին տանը, տան անդամներին, ընկերներին, մտերիմներին հավաքել և համով կերակրել։ Մի խոսքով պոզիտիվ օր է։ 5-7 օրը, 22 դեկտեմբերի, 29-րդ լուսնի օրն է, քարերն են օրվա օպալ, օբսիդիան, ալմազ։ 29-րդ լուսնի օրը, ես ձեզ ասել եմ, նա մի քիչ լավոր չէ, 9-19-29, կրկնում եմ ամեն անգամ, հիշեք, խնդրում եմ, այդ օրերը մի քիչ վտանգավոր օրեր են, որովհետև ինչ-որ գործեր կարող են այդպես չգնալ, ինչպես դուք պլանավորել եք կամ ուզում եք և խափանվեն, դրա համար զգուշ եղեք ուղակի։ Այս օրը, 22-ին, դեռ գիշերը, մեկնած 48 րոպե գիշերը, 21-ից 22-ը, հա, արևը մտնում է այցեղ ջուր և այստեղ ուրեմն արևադարձի օր է, երբ ամենաերկար գիշերն էր և 22-ը արդեն ամենակարճ օրն է։ Այստեղից արդեն հաջորդ օրվանից արևը սկսում է աճել, այսինքն օրը, լույսը սկսում է աճել, դա արդեն իհարկե շատ լավ է, կարծես արևի վերածնունդ լինի այդ օրը և լույսը կարծես հաղթում է խավարին։ Այստեղ
Արևը փոփոխում է ուրեմն իր կենդանակերպը եւ էներգիաներն են փոփոխվում օդում, կարծես մենք դա շատ լավ զգում ենք։ Այստեղ կարելի արդեն մտածել ավելի լուրջ պրոյեկտների մասին, երկարատև պրոյեկտների մասին։ Սակայն Արև Յուպիտեր լարվածությունը, որը ձևավորվում էր նախորդ երկու օրերին, այսօրը 22-ին ճշգրիտ է, այսինքն այդ լարումը կարող է խանգարել մեր գործերին։ Սակայն Մերկուրի Վիներա միացության մեջ ունեն շատ լավ բարենպաստ ասպեկտ Յուպիտերին, որը ցուլի կենդանակերպում է, եւ մենք տրամադրություններ է ստեղծում մեզ համար ծանոթությունների, շփումների, կարճ ճանապարհորդությունների, այսօրը շատ լավ է քննություններ հանձնել, բայց ցանկալի է կեսօրից հետո։ Դրանից բացի Արև Յուպիտեր լարումը մեզ ասում է այն մասին, որ մի ձեռնարկեք գործեր, որոնք օգնության կարիք ունեն։ Այսինքն, եթե դուք այդ օրը օգնության դիմեք ինչ-որ մեկին, կարող եք այդ օգնությունը չստանալ։ Այստեղ պետք է ձեռնարկել միայն այն գործերը, որոնք դուք ինքներդ առանց օգնության կարող եք իրագործել։ Չէ՞ որ Յուպիտերը մտնելով Խոյի կենդանակերպ պատրեց բոլորի դեմքերը, եւ նրանք, ովքեր իսկապես կեղծավոր էին, այստեղ ընկերներ էին ձևանում կամ ձեր դեմքին ժպտում էին, տեսեք, էստեղ է, որ նրանց իրական դեմքը երևում է, որովհետև դուք օգնություն եք նրանցից խնդրում, իսկ նրանք իրենց իրական դեմքն են ցույց տալիս, չեն ուզում օգնել։ Դրա համար այդ օրը կարող են ձեր գործերը խափանվել, եթե դուք ձեր ուժերից վեր ինչ-որ գործեր փորձեք նախա ձեռնել եւ օգնություն չեք ստանալու, լինելու եք միայնակ։ Դրա համար միայն ձեր հույսը դրեք ձեզ վրա։ Բայց Վեներայի բավականին լավ տրիգոնը բարենպաստ Ուրանին օգնում է եւ մեր կյանքում անսպասելիորեն կարող է լինել այնպիսի իրավիճակ, երբ մենք ինքներս, հասկանալով մենք հույսներս պետք է մեզ վրա դնենք, անսպասելի շատ կրեատիվ մտքեր ծագեն, որոնք կօգնեն մեր մտածածը իրագործել այդ օրը։ Այսինքն, Ուրանը անսպասելիորեն մեզ ինչ-որ բաներ է հուշում, որը օգնում է մեզ գործերում, եւ մեր խնդիրները ինքներս կարողանում ենք լուծել։ 23-ը դեկտեմբերի ուրբաթ օր 30-րդ լուսնի օրն է, եւ սկիզբն է առաջին լուսնի օրին, այսինքն նորալուսին է այս օրը 23-ին դեկտեմբերի, ցերեկը 14:16 րոպե Երևանի ժամանակով։ Օրվա քարերն են ուրեմն բրիլիանտ, գորնի խրուստալь եւ օրվա սիմվոլն է, քանի որ նորալուսինը լույսը, կարող եք մոմեր վառել, բարենպաստ է նույնպես։ Այս ժամանակ արդեն եկել է առաջին լուսնի օրը, լուսինը սկսում է այս րոպեից աճել նորալուսնից հետո, լուսինը գտնվում է աղեղնավորում, դեռ, եւ քանի որ արևից բացի մենք ունենք արդեն օրվա երկրորդ կեսին դեպի երեկո, լուսինն էլ կմտնի այդ ձեղջուր, եւ մենք կունենանք այդ ձեղջուրի կենդանակերպում 5 մոլորակ։
այսինքն ստելիում, երեքից ավել մոլորակ արդեն ստելիում է, այսինքն մոլորակների հավաքածով։ Պլուտոնը, Մերկուրին, Վիներան, Արև և Լուսին, բոլորը գտնվում են այդ ցեղճյուրում, իսկ դա արդեն բավականին լուրջ է, այդ ցեղճյուրը շատ գործունյա և շատ լուրջ կենդանակերպ է, և այս հինգ մոլորակները ընկնելով այդ ցեղճյուրի ազդեցության տակ, մեզ թույլ են տալիս լուրջ և երկարատև պլանավորել մեր բոլոր գործերը, և այդ ցեղճյուրը անպայման միշտ հասնում է իր նպատակին, նպատակասլաց շատ կենդանակերպ է, դրա համար այսօրվա պլանավորած բոլոր երկարատև լուրջ պրոյեկտները, գործերը, բիզնեսը բոլոր ոլորտներում, անձնականում նույնպես ստաբիլ կարող է մեզ օգնել իրականացնել մեր բոլոր իղձերը և պլանավորած գործերը։ Իհարկե միշտ պետք է ի նկատի ունենալ մեր հնարավորությունների սահմանները, դա չմոռանալ։ 24 դեկտեմբերի երկրորդ լուսնի օրն է, լուսինը աճում է, օրվակարերն են Ագատ, Ժադեիթ, Խալցեդոն։ Այստեղ այսօրը մի քիչ զգուշ եղեք, ոսկրային համակարգն է իմաց տալիս իրեն, կարող են ցավեր լինել մեջքի, ողնաշարի, ատամների, մի խոսքով ոսկրային համակարգը, ուշադիր եղեք ձեր առողջությանը։ Մերկուրին շատ լավ ասպեկտ ունի Նեպտունին, լուսինը միանում է ուրեմն Վեներային, հետո Մերկուրիին, հետո կգնա արդեն Պլուտոնի հետ կմիանա, ոչ այս օրը բոլորը, բայց լուսինը շարժվում է դեպի այս երեք մոլորակները։ Եվ 24-ին կատոլիկները ուրեմն Սուրբ Ծնունդ են տոնում, լավ օր է շատ, որովհետև մեր բոլորի մոտ դրական էմոցիաներ են, և մենք վերջապես հույս ունենք, այս բոլոր մոլորակները այդ ցեղճյուրում են մեզ դա տալիս, մենք վերջապես հույս ունենք, որ լույսը բացվելու, որ ամեն ինչ լավ կլինի, վաղվա օրվա մեջ մի քիչ հստակություն է մտնում և հույս։ Շատ դանդաղ ամեն բան մեր շուրջը ստաբիլանում է, և շատ դանդաղ մենք գնում ենք դեպի մեր ցանկությունները և նպատակները, ու բավական լուրջ սկսում ենք իրականացնել մեր նպատակները։ 25-ը դեկտեմբերի կիրակի օր, երրորդ լուսնի օրն է, քարերն են օրվա ավանտյուրին և ռուբին։ Մերկուրին արդեն ճշգրիտ ասպեկտ ունի Նեպտունի հետ, բարենպաստ ասպեկտ, բավականին բարենպաստ օր է, և բարենպաստ ասպեկտների ազդեցության տակ մեզ մոտ ցանկություն է առաջանում մտերիմներին ինչ-որ մի շատ լավ անակնկալ մատուցել, և այդ օրը, քանի որ մեր բոլորի ինտուիցիան շատ լավ է աշխատում, մենք կարծես մեր մտերիմների ցանկությունները կրահում ենք և փորձում ենք նրանց կատարել։ Եվս մեկ անգամ կուզենայի ասել, որ գնումների հետ մի քիչ շտապեք, որովհետև Մերկուրին արդեն համարյա կանգ է առել, կանգ է առնում, որովհետև 29 դեկտեմբերին նա կդառնա հետադարձ, և բոլոր գործեր կարծես կանգնացնի, մի քիչ քաոսային իրավիճակի առաջամ, ճանապարհների վրա խցանումներ, վթարներ կարող են լինել ուշադիր ճանապարհներին, հետո
Շփումները մի քիչ դժվարանում են, մարդիկ ուշանում են, կարծես։ Մերկուրի ազդեցություն շատ լավ գիտեք, նա 3-4 անգամ տարվա մեջ լինում է նահանջ, և մենք ամեն անգամ այս բոլորը կրկնում ենք, որ հետ հայացեք, վերադարձեք, վերանայեք ձեր գործերը, փորձեք շտկել սխալները, գոնե հասկանալ։ Այսինքն Մերկուրին կանգնեցնում է այն գործերը, որոնք հիմա կան, և այդ նահանջ Մերկուրիով մենք մտնելու ենք նոր 2023 թիվ։ Այնպես որ շտապեք ձեր գնումները կատարել մինչև 25-ն ու շատ-շատ 26-ը, որովհետև հետո դա անելը մի քիչ պրոբլեմ կլինի, դժվարություններ կստեղծվեն։ Ну այսօր այսքանը, ցտեսություն, բարին եմ բոլորիդ ցանկանում։